Գիտեք, հայ երաժշտությունը, թե հոգևոր եւ թե աշխարհիկ, պատմական երկար ճանապարհ է անցել եւ այդ ընթացքում իհարկե ունեցել ակտիվ շփումներ հարևան ժողովուրդների, մշակույթների հետ, նրանց վրա ազդել է, նրանցից է ազդվել, հետևաբար երբ այդ ճանապարհը եւ այդ ազդեցությունների ամբողջությունը իրար ենք բերում, դա չափազանց եզակի անկրկնելի մի երևույթ է, որին մեզ նման հին ազգերից շատերը կնախանձեին ունենալ, կուզենային ունենալ այն ինչ որ մեզ է հասել, քանի որ իսկապես մեր պատմական ճանապարհը անցած շատ երկար ու հին ճանապարհ է, հետևաբար այդ ճանապարհին մենք մնացել ենք այս կապերի հետ միասին, մնացել ենք շատ ինքնատիպ եւ ամենակարևորը այդ ինքնատիպության հետ մեկտեղ շատ հարուստ երաժշտական օրինակներով, մտածողությամբ, երաժշտական տեսական հիմքերով, երաժիշտ ապրվող կյանք հարաբերությամբ շատ հետաքրքիր եւ շատ հարուստ։ Էլ եմ ասում, մեր կողք ապրող ազգերից շատերը կերազեին ունենալ այդպիսի անհատական հասուն երաժշտություն, թե հոգևոր եւ թե աշխարհիկ։ Խոսքս այսպես ասած այն երաժշտության մասին է, որը իր մեջ կրում է թե ամենօրյա իրականությունը առօրյան, բայց միաժամանակ մեծ պոեզիայի կարողություններ ունի իր մեջ, մեծ բարձր պոեզիայի։ Այդ երաժշտության մասին եմ ասում, այնպես որ այս երաժշտությանը հասնելը ինքնին դժվար խնդիր չէ, մի քանի կետեր կան, որոնցից եթե նկատմամբ եթե ուշադիր ես կամ նրանք քեզ հարազատ են, դու շատ հեշտությամբ կհանգես այդ երաժշտությանը։ Մեկը հայոց լեզուն, մյուսը մեր բնությունը, մյուսը մեր նկարագրի յուրահատուկ կողմերը, մարդկային հարաբերություններ, ընտանիքի մեջ գոյություն ունեցող շփումներ, այս ամբողջը մեզ ժառանգված իրականության հետ ունեցած մեր հարաբերությունն է։ Երբ որ դրան հետ սերտ կապված ես, ելի եմ ասում, հայոց լեզուն, հայոց բնություն, մարդկային հարաբերությունների մեր դարավոր ավանդույթները, մասնավորաբար ընտանիքի ներսում գործող օրենքները, երբ որ դու դրան հավատարիմ ես, դա քեզ ուղիղ գծով կտանի դեպի հայ երաժշտություն եւ դու կրնես միաժամանակ այդ պահին թե քո սիրած երաժշտության հետ կրնես միաժամանակ քո նախահայրերի ապրած երաժշտության հետ եւ դու նրանց հետ կկապվես այդ ձևով նաեւ նրանց աշխարհընկալումը, նրանց գեղեցիկի ըմբռնումը քեզ ամենապես հասանելի կլինի այդ ձևով։ Մարդը առասարակ հակված է երաժշտություն սիրելուն։ Մարդը մեծ մասամբ կապված է երաժշտության այս կամ այն տեսակի հետ։ Օրինակի համար արևելյան խոհանոցի սկզբունքներից մեկը կամ ձեն բուդդիստական խոհանոցի սկզբունքներից մեկը այն է, որ դու պետք է սնվես այն ուտելիքով, որը աճել է քո հողում, առաջինը դա է քո օգտակարը։ Ուրեմն դու քեզ համար հարազատ են այն երաժշտությունը, որով ապրել են քո նախնիներ եւ որը քեզ հասել է այս ասածս ամբողջության ձևով, լեզուի, բնության եւ
այո, գիտեք, մեր ժողովուրդը մեծ թվով օրորոցայիններ է ստեղծել։ Ես գիտեմ երիտասարդ երաժիշտներ, որոնք ուսումնասիրում են այդ բնակավարը եւ գիտեմ թե ինչքան նյութերի մասին են խոսում, ինչքան բարբարներով, ինչքան շրջանների հետ կապված երգեր կան, որոնք օրորոցային են, այո։ Օրորոցային երգերը մեր ամենազգայուն, ամենասուրբ մի տեսակ երաժշտական աշխարհին են պատկանում եւ ես իհարկե հիշում եմ իմ օրորոցայինը, որ մայրս երգել է ինձ համար, նաեւ բառերն եմ հիշում, բայց չեմ կարող ասել, որ նա հաճախ է այցելում ինձ այդ մեղեդին, բայց դրամատուրգիայի մեջ, երբ որ ես աշխատում եմ որևէ գործի վրա, որը ասենք թե բարդ հանգույցներից է կազմված, դրամատուրգիական, անսպասելիորեն մեկ էլ հայտնվել է։ Ես իրեն ոչ մտածել եմ, որ պիտի ինքը գա, ոչ էլ այդպես նախապատրաստվել եմ, կամ մտադրվել եմ, ուղղակի ինքն է եկել անսպասելի։ Այդ պահին դու հասկանում ես, որ դու ներսերում ես քո եւ քո կոմպոզիցիան նույնպես այդ ներսերում է, ու այնտեղ հարցեր կան, որոնք իրենցով են զբաղվում եւ ուրեմն այն երաշուն, որ ես գրում եի ու իմ ներսերում էր, նա կանչում է իմ ներսի երաշանը, որը իմ մոր օրորոցայինն է։ Այսպես անակնկալ հայտնվել է մի քանի անգամներ ես այդ պահին իրապես ցնցվել եմ, անսպասելի է եղել ինձ համար։ Եվ այդ մեղեդիների հատվածները պարտադիր չէ որ ամբողջ մեղեդին լինի, որևէ մի քանի հնչյուններ, որոնց ես գիտեմ որ այնտեղից են, դրանք շատ թանկ են ինձ համար եւ դրանք գալիս են իմ մորս ձայնով նաեւ։ Իսկ իմ մայրը շատ սիրում էր երգել ցած ձայնով միշտ։ Առասարակ բարձրաձայն երաշուն չէր սիրում լսել։ Տանել չէ կարող բարձրագոչ ձայներ, աղմկոտ երաշուն եւ այլն։ Մի տեսակ խուսափում էր դրանից շատ։ Եվ այդպիսով իրապես մի ամբողջ եւ երաժշտական նյութ է եւ ինքը ունի նաեւ իր գեղագիտությունը, իր էսթետիկան։ Այսպիսով եթե ասում եմ լուր է, եթե ասում եմ առանց բարձրաձայնությունների ու մանավանդ իր առասարակ իր երգեցողությունը, իր երաշուն սիրելու այդ տեսակն էր իր համար, մորս համար։ Հետևաբար եւ մեղեդի է եւ իր գեղագիտությունն է, իր էսթետիկան է։ Այո, այդպիսի կապեր կան։ Մենք դեպի անցյալը շատ բաց ենք։ Մեր հարաբերությունները մեր ընտանիքի անցյալների հետ անկախ նրանից մենք դա գիտակցում ենք, թե չենք գիտակցում, դրանք գոյությունն է մեր ներսում, աշխատում են, շատ զորավոր ուժեր են դրանք։ Ես չեմ կարող ասել, որ այդ ապրող մարդկանց մեջ պետք է փնտրել դա անպայման, չեմ կարող ասել, բայց դրանք իհարկե կան, օրինակի համար մեր երաժշտության հայեցի կամ հայտան երաժշտության բանաձևը կամ զգացողությունը կամ ըմբռնումը իհարկե առաջերտին իմ պատկերացմամբ կոմիտասի հետ է կապվում։ Օրինակի համար երբ որ դուք Շիրակի դաշտում տեսնում եք արտը կանաչ եւ արդեն ճակնդեղը գիտեք սվյոկլա դրա տերևները շատ կանաչ են, անչափ կանաչ են եւ գրեթե մուկ կապույտի ու սևի արանքում մի այդպիսի կանաչ գույն է։ Ես շատ սիրում եմ այդ գույնը համատել կոմիտասյան խմբերքերից մեկի ներդաշնակության հետ։ Ես հավատում եմ, որ նրա եկչախմբերում եւ առասարակ իր հարմոնիաներում Հայաստանի բնությունը շատ ներկա է իր գույներով,
մենք գունամտածողության ժողովուրդ ենք, մեզ համար, այսինքն շատերի համար բնությանը կարևորություն է տալիս մարդուն գույնի հետ կապված մարդը զգայուն է գույնի հանդեպ առասարակ մեր պարագային ստերեոտիպին ընդգծված է դա ես կարող եմ ասել մենք լավ տեսնում ենք օրինակ մեր գորգերի մեջ իսկ մեր գորգագործությունը հազարամյակների անցյալ ունի չէ շատ հին ավանդույթներ ունի մեր գունամտածողությունը արտակարգ հետաքրքիր է օրինակ մանրանկարչության մեջ մեր գունամտածողությունը արտակարգ հետաքրքիր է մեր լեզվի մեջ օրինակի համար եթե բաղաձայները գույներից են գոյանում դ տ թ երեք տարբեր գույնի նվազ հագեցած միջին հագեցածության եւ თ հագեցած պայթուցիկ սրանք գույներ են ամբողջությամբ սա մեր լեզվի մեջ գոյություն ունեցող գույներն են եւ այս տեսակ բաղաձայների գունային շերտեր էլի կան միայն այս երեքը չեն էլի կան ուրեմն մենք գույնի նկատմամբ շատ զգայուն ենք այ այս գույնի զգացողությունը կոմիտասյան երաշխիքի մեջ ինձ չափազանց հարազատ է ես բայց ոչ միայն գույնը նաև կառուցողական միտքը նաև տեսական միտքը հիմքերը մեր երաշխիքը ինձ շատ հարազատ է կոմիտասը բայց պետք է ասեմ ձեզ որ միայն կոմիտասը չի անշուշտ որովհետև մենք 70 տարիների ընթացքին սովետական իրականության լուրջ նվաճումներ ունեցանք եղավ Արամ Խաչատրյան, եղավ Բաբաջանյան, եղավ Միրզոյան եւ իրենց գործերում այնպեսի ծաղկունք ապրեց մեր դասական երաշխիքը որ առանց նրանց անհնար է այսօր ապրել իբրև հայ երաժիշտ եւ սնվել հիմքերից առանց նրանց դիմելու անհնար է ուրեմն անշուշտ կան մարդիկ գործեր որոնց դու առավել հարազատ ես զգում եւ որոնք քո վրա այսպես թե այնպես ազդեցություն են թողնում քո աշխատանքի մեջ, քո կողմնորոշումների մեջ թեև պետք է ասեմ որ այդ ազդեցությունները, այդ կողմնորոշումները այդպես բարձունակ չեն երբեմն դու լսում ես որպեսզի այսինչ բանը ժխտես բայց ժխտելով ինչ որ բան հաստատում ես մի ուրիշը որը նրա ավելի կարևոր տեսակն է կամ սա հետաքրքիր բան է հաստատել ժխտելու միջոցով կամ այս հարաբերությունները սերունդների կապը ինքնին մի տեսակ մենք երիտասարդ ժամանակ մեզնից մեծերին միշտ փորձել եք ժխտել բայց բարձվում է հենց այդ ժխտելը նրանց հաստատելն է կյանքը այդպես է դիալեկտիկան այդպես է գործում ուրեմն երբեմն այդ ազդեցությունները ուրեմն լինում են ավելի բարդ ավելի հագեցած քան մակերեսի հարաբերություններն են գիտեք ես պրոֆեսիոնալ իմ կյանքի տեսակետից շատ բարդ ճանապարհ եմ անցել շատ բարդ իմ մանկությունը եղել է Արտիկի շրջանի Շիրակի շրջանի Արտիկ քաղաքում այստեղ այն ժամանակ երաժշտական դպրոց չկար ես ստիպված եմ եղել ինքս սովորել նոտաներ գրագիտություն նվագել եւ այսպիսով իմ էության մեջ մեծ տեղ ունի մեծ տեղ ունի ինքնակրթության տեր մարդ որը ինքն իրեն է հասունացրել պրոֆեսիայի ուղղությամբ ինքնակրթությամբ է կայացել ես շատ կարևորում եմ որ մարդը
լինի իր որոշումների տերը եւ իր ծրագիրը ինքը հարթի ծրագիրը ես համարել եմ իմ երաշամբ աշխարհում ապրելու իմ խնդիրը չափազանց անձնական խնդիր եւ օրինակի համար գտնում եմ որ ինձ համար շատ ավելի լավ է եղել ինքնուս լինել ավտոդիդակտ քան եթե ես ուսուցիչ ունենայի ու ուսուցիչը ինձ սովորեցներ գիտեք երբեմն քեզ երբ թվանշան են դնում դա միշտ չէ որ նախ ճիշտ է թվանշանը երկրորդը դու մի տեսակ կապվում ես մի մարդու գնահատականի հետ որին իհարկե հավատում ես որի թվանշանին կարևոր տնես տալիս բայց դա ինքը երաշխությունը չէ ես գերադասել եմ որ իմ տերը ինձ առաջնորդող ուժը լինի երաշխությունը եւ այդ երաշխության նկատմամբ ունեցած իմ ազատ սերը որը ոչինչով չի միջնորդավորված ոչ ուժուցիչ ոչ թվանշան ոչ գլուխ շոյել ոչ ոք իմ գլուխը չի շոյել ճիշտ է կա այդպիսի բան գիտեք ես հիշում եմ այսպիսի մի դեպք կինոռեժիսորներից մեկի հետ ես աշխատել էի ֆիլմի երաշխությունը գրել էի վերջացրել էինք ես անցել էի ուրիշ գործի ու մեր աշխատանքը ավարտված էր իմ կարծիքով կարճ ժամանակ հետո այդ ռեժիսորը որ այդ աշխատում էի զանգահարեց ինձ եւ խնդրեց որ ես այդ հիմնական մեղեդու փոխարեն մեկ ուրիշը ստեղծեմ բայց ես այդ մեղեդին ստեղծելու համար անցել եմ լարվածության մի ճանապարհ եւ հիմա այդ լարվածությունը ինձ հետ չի ես չեմ կարող հենց այնպես օդի միջից ես պետք է իմ ուսերին այդ ծանրությունը զգամ ամբողջ մարմնիս վրա պետք է այդ լարվածությունը զգամ ես պետք է դրանից ազատվելու ճարքը փնտրեմ չէ պետք է մեջ այդ լինի դա հենց այնպես զերոից զերո է ծնվում ուրեմն ես այդ մարդու հետ սկսեցի մտքումս կռիվ տալ որովհետեւ ինչ-որ մի բանի շուրջ գոյանա լարվածություն մի կուտակում տեղի ունենա այո որևէ գործ գրելուց առաջ այդ գործի տակ մտնելը նշանակում է մտնել իսկապես մի հոգսի դաշտ մի բեռի տակ ծանր բեռի տակ ես մտնում օրինակի համար ես երբ որ գրեցի Չարենցյան 10 խմբերքերի շարքը որ անուն այդ գործի անունը խորագիրը Արվեստ Քերթության 10 բանաստեղծություն Եղիշե Չարենցից ես սկզբից գրեցի 3 դրանցից 3-ը աշնանային 3 երգ կարճ ժամանակ հետո տեսա որ եւ ինձ թվաց որ վերջացրել եմ այդ գործը եւ ուրախ էի հետո տեսա որ գործը չի վերջացած եւ գիտեք հետաքրքիրը այս փորով զգում ես որ այստեղ ինքը դեռ կա այստեղ է իրապես դա մետաֆոր չէ այստեղ զգում ես ես գրեցի եւս 3 երգ 3 խմբերք կանացի 3 դիմանկար հետո տեսա որ էլի բավարարված էի կարծես մի առ ժամանակ հետո նորից տեսա որ նույնությամբ պահանջը կա եւ ես գրեցի եւս 3-ը ու դա եղավ գիշերային 3 երգ ամենասկիզբը գիշեր 3 կանացի դիմանկար պոետը գիշերովա հասունությունն է ապրում հետո գալիս են կանայք 3 կանացի դիմանկար եւ ինձ թվում էր թե ավարտվել է այս անգամ բայց
տակ զգում էի, որ էլի այստեղ չի վերջացած, երբ որ ես վերջին 10-րդ մասը գրեցի, դա կոչվում է եւ քիչնի լռություն, իմ մահվան օրը քիչնի լռություն, ծանր կնստի քաղաքի վրա, եւ այս գործն էլ երգեցի, այստեղ որևէ զգացում չկար այլևս, իսկապես դադարք էր, վերջացած էր։ Ուզում ասել, այդ լարվածությունները մարմնի մեջ կան դրանք, երբեմն այստեղ են, ուսերիդ են, երբեմն մինչև ծնվելը անվերջ դու զգում ես նրա ներկայությունը քո ներսում։ Ես մի օր այս մասին խոսեցի մի հետաքրքիր մարդու հետ, ասեց, որ կա այդպիսի բան, որ ուժեր կան այստեղ որովայնի, որոնք կարևոր դեր ունեն ֆիզիոլոգիայի տեսակետից եւ դա մետաֆոր չի, իսկապես դա իրական մարդու հետ կապված երևույթներ են։ Դեռ չի բացված այդ կենտրոնը, գիտական կենտրոն է, Կոմիտասյան երաշան շուրջը, այստեղ ձեռագրերի շուրջն է, դեռ այստեղ կատարողական արվեստի շուրջն է, այստեղ ընդհանուր հայ երաշան շուրջն է, բայց նախ առաջ Կոմիտասյան իհարկե։ Դա դեռ չի բացված, կստեղծվի եւ լավ է որ այդպիսի նախաձեռնություն կա, այդպիսի ծրագիր կա, շատ գեղեցիկ ծրագիր է դա։ Ես գիտեմ մասնավորաբար դրա տարածքը, շենքը, բան, ճարտարապետական կառույցը տեսել եմ գծագրերի տեսքով։ Ես կասկած չունեմ, որ Կոմիտասը երբեք չի նվազել մեր ժողովրդի համար, երբեք չի նվազել։ Նրա ներկայությունը միշտ կա, բայց երբ Կոմիտաս ենք ասում, իհարկե մեր ազգային նկարագիրն է, մեր երգերն են, երբեմն շատ պարզ, երբեմն ինքան հարազատ, որ թվում է թե իսկի Կոմիտասել չեն կամ այդպիսի վերերկրային բաներ չեն, շատ մոտ, մարդամոտ, ուղղակի ինքը իրապես իր ստեղծածի ամենամեծ արժեքային է, որ նա այդ ամբողջին տվել է ուժ կոմպոզիցիոն կառույց դառնալու։ Ինչպես որ մենք կարող ենք ունենալ հանքավայր, մենք կարող ենք ունենալ հրաշալի քար, տուֆ, կարող ենք ունենալ միջոցները շենք կառուցելու եւ այլն, բայց եթե չունենք այդ դրանից մարմին ստեղծելու կարողությունը, այսինքն որի համար պետք է իմանալ ոչ միայն մաթեմատիկա, ոչ միայն ճարտարապետություն, ոչ միայն այլ գիտություններ, չէ, ուրեմն մարմինը, կոմպոզիցիոն մարմինը դա ամենաբարդ երևույթն է, որը ստեղծում է հնչյուններից, որը պարզ մի երգից դաշտերում կամ տան կենցաղում ապրող պարզ մեղեդիներից մեկը տեսպես կոմպոզիցիա է գոյանում։ Դա Կոմիտասի ստացած ամբողջ արվեստի մեծագույն նվաճումն է, կոմպոզիցիոն սկզբունքների մեջ այդ պարզ, թվացյալ պարզ բաները։ Ու սա իր մեջ կրում է մեծ պոտենցիալ։ Հիմա եթե երբեմն մենք որոշում ենք մեր հաճույքները ստանալ առօրյական պարզունակ մեղեդիներից եւ մեզ համար կարևոր չի այդ կոմպոզիցիոն կառույցը հիանալու կամ եկեղեցի մի հրիփսի մի եկեղեցիով հիանալու, այլ մենք ուզում ենք տեսնել մի շատ ավելի պարզ մի կառույց, կարող է լինել, բայց Կոմիտասը կմնա մեզ համար նախ եւ առաջ այդ թե բարձր երաժշտական արժեք եւ թե կառուցողական միտք
կոմպոզիցիոն կառուցողական միտք։ Այդ տեսակետից ինչքան էլ մենք շեղումներ ունենանք, մեր հաճույքները տանք այս այն կողմերին, միևնույն է մեզ հետ է։ Չեմ հավատում, որ կարող է լինել հայ, որը օրինակի համար կարող է չհուզվել որևէ հոգևոր տաղով ուրես մայրիմ կամ դա կոմիտասն է հենց։ Շատ լավ, այդ բառը իսկապես ինձ համար մեծ կարևորություն ունի, խոստովանանքը։ Իհարկե, յուրաքանչյուր արտադրության մեջ մենք աշխատում ենք լինել ճշմարիտ։ Մենք փորձում ենք մեր ներքին ճշմարտության հիմքերից խոսել կամ նվագել կամ այդպես մեր ճշմարտությունից ենք փորձում լինել, բայց խնդիրն այն է, որ ես կարծում եմ, որ կան արվեստներ, որոնք որ ըստ էության կոչված, այնքան էլ կոչված չեն խոստովանանքի, ուղղակի երբ որ դուք մտնում եք բարի մեջ եւ ձեզ մեղեդին այս ռիթմերը կանչում են դեպի մարմնի շարժումներ, դուք այդ խոստովանության որևէ պահ չեք ապրում, բայց կան նաև գործեր, որոնց մեջ խոստովանելու այդ հոգեբանությունը շատ կարևոր տեղ ունի։ Դուք աշխատում եք լինել ճշմարիտ, դուք աշխատում եք խոսել ճշմարտությունից, անկախ դրանից դա կլինի գիրք, դա կլինի երաժշտություն, դա կլինի այդ ինձ հատկապես շատ են գրավում այն գործերը, որոնց մեջ կա այդ խոստովանանքի տոնը։ Օրինակի համար, երբ որ դուք կարդում եք Ֆոլկներ, ես շատ եմ ամբողջ մի տասնամյակ նվիրել եմ Ֆոլկների գրականությանը եւ իր գործերին եւ իր շուրջը եղած գործերին։ Ինքը մի տեսակ հետաքրքիր է, որ կարծես թե խոստովանողն է, ինքը խոստովանանքի մարդն է, երբեք չի խոսում, սա գրականագիտություն հարցն է, ճիշտ ասած ես չեմ ուզում շատ մտնել սրա մեջ, բայց օրինակի համար երբ որ լսում եք Բրամս, այնքան հետաքրքիր է, թե նա ինչպես է խոսում այն տոնից, որ դա համազոր է խոստովանանքին, ճշմարտության անունից խոսող, կա այդպիսի հռետորական սկիզբ խոսքի, ճշմարիտ եմ ասում ձեզ, այնպես, այս ճշմարիտ եմ ասում ձեզ, այդ արտահայտությունները ես երաժշտության մեջ երբ լինում է, դասականների մեջ անշուշտ առաջին հերթին, շատ թանկ են դրանք, ես դրանք շատ եմ սիրում, ինքս նույնպես հավատում եմ, որ իմ ամենահիմնական ոլորտը խոսելու մարդկանց երաժշտությամբ արտահայտվելու այդ ձևն է, երբ որ ես խոստովանում եմ։ Դու լրիվ մերկ ես այն ժամանակ, դու եւ իմաստուն ես եւ երեխա, անպաշտպան ես եւ դու քո էության ամենահիմնականի, ամենախորքայինի հետ ես, երբ որ խոստովանում ես։ Այս բաները երաժշտության մեջ իրենց արտահայտությունը գտնում են, անշուշտ գտնում են, եւ դա երբ երաժշտության մեջ դրանք են, այդ ուժերն են գործում, այդ խոստովանանքի հոգեբանության արտահայտություններն են գործում, դրանք ինձ շատ թանկ են։ Լավ բառ հիշեցիր դու։ Ես հիշում եմ մի գեղեցիկ օր, երբ վարպետի Մարտիրոս Սարյանի տուն եկել էր մի զույգ, հասուն տարեկի մի տիկին եւ մի տղամարդ, որոնք նոր էին ամուսնացել։ Սրանք ամեն մեկը բաժանվել էր իր
նախորդ ընտանիքից եւ համարել էին, որ իրենք պետք է միասին ապրեն եւ եկել էին վարպետի մոտ։ Քանի որ գիտեք արդեն ճակատագիրը մի անգամ ալևս այդ սխալն է եղել, միանալ, բաժանվել, դժվար միջակներ են դրանք, չէ՞։ Վարպետը փորձում էր այս մարդկանց մի խորհուրդ տալ, որ ալևս այդ դժվարությունների առաջ չհայտնվեն։ Եվ ինչ էր ասում։ Ես ասում եմ, ձեզ պարզ մի բան պիտի ասեմ։ Ինչ է կյանքը։ Էս է։ Երբ որ ուզում ես, սպասում ես, շատ ես ուզում, չի լինում։ Երբ որ չես ուզում, լինում է։ Այնքան տպավորված էր իր ասելու ձևը, այդ մարդկանց համար կյանքի պարզ բաները հիմնական դարձնելը, դրա մեջ մեծ խորհուրդ կա իհարկե։ Առասարակ ձգտում է դեպի ամենապարզ, ամենանախնական ուրախությունները, թերևս մեծագույն ուժն է, որ մարդուն ներդաշնակ է պահում, մարդուն սխալներից հեռու է պահում։ Դրա համար մեր հոգևոր հայրերին հովիվ են ասում։ Հովիվը նվազագույն հոգսերով ապրող մարդն է, որը ընդամենը կոչված է տիրություն անելու իրենից ամենապարզ գոյություններին եւ առասարակ հովիվի կերպարը մեր կենսափիլիսոփայության մեջ կարևոր տեղ ունի։ Դա ոչ միայն եկեղեցու հետ է կապվում, այլ նաեւ առասարակ մարդ-բնություն հարաբերության մեջ, մարդ եւ ապրող կյանք հարաբերության մեջ հովիվ։ Երբ որ դու այդ գալիս հասնում ես դրան, այդ պարզ գոյության, այդ պարզ աստիճանին, այնտեղ ավելի հեշտ է հանդիպել երջանկությանը։ Գիտեք, մեր ամբողջ ճանապարհը հայերիս դիմադրություն հաղթահարելու ճանապարհ է։ Դիմադրությունը եղել է այն, որ մենք ուզեցել ենք լինել մեր ինքնության տերը։ Ես շատ կուզեի, որ դիմադրության այդ ուժը 3000 թվին եւ մեզ հետ լինի եւ հետո էլ առաջ տանենք։ Ինքնուրույն ապրելու, մեր լեզվի հետ ապրելու, մեր ավանդույթների հետ ապրելու այդ ուժը մեզ հետ լիներ եւ այդ գրիվն էլ ինքնուրույն մնալու ու ինքներս մեր նկարագրի տերը լինելու այդ գրիվը մեզ հետ լիներ մշտապես, չհանձնվեինք։ Ամեն հայերեն լեզուն կորցնողի հետ այդ փոքրիկ մասնիկն է պարտության։ Ես կուզենայի, որ այդ պարտությունը ոչ մի կաթիլ պարտություն չունենայինք մենք եւ մեր դիմադրությունը լիներ զորավոր։ Դա կուզենայի, որ մենք հասցնեինք 3000 թիվ։ Ես հավատում եմ, որ մենք երկար ճանապարհ ունենք անցնելու եւ դեռ մեր ծաղկունքի ժամանակը գալու է։
Եվ կարծեմ թե մի քիչ ավելի բարձր կարող է խոսել, բայց այսքանը եղավ ինչ որ ներողամիտ եղեք։ Խնդրեմ։ Հայք ներողամիտ եղեք, ես քո ներկայացումը մշտապես զգում եի եւ գիտեմ որ դու նույնպես լավ ջանիկս շատ լավ երեխեք չան ես կնամ փորձի չէ քանիսն է ժամը ինչ են ասում չէ կվարտետի փորձի չեն կնում այո երեկվա մեր նույն դասարանում Հայկը ասեց ես ինձ թվում էր 6:15 հիմա Հայկը ասեց 6:30 ուշ է արդեն թե Չէ հիմա քանիսն է ես ուղղակի չգիտեմ որ մի կվարտ